Meşhur bananciyim Alhaccan. Ve dün zasa var uş. Yaz var uş mu banit çen boğukum. Ha duçez boğukum. Բայց ես քաղաքում հավաքվել են շատ լուրջ մարդիկ ու սպասում են հարմար առիթի, որ քեզանից սպրոսանեն։ Ես որ ոչ մի կետ, ոչ մի պրոբլեմ չունեմ, մեր գործերն են այսօր շատ լավ ա գնում, ու դու ինձ ինչ թողել ես, այսօր ես տասնապատկել եմ Մալխաս։ Ես ինչ որ չեմ հիշում, քեզ ասած լինեմ, գնաց գլուխդ խոթինդե, որտե պեչի, ու ամեն ինչից փայ ունեցի։ Բայց ինչը դու հետ չի գալի, դժգոհ ես, որ փոքր աղբերդ այնքան շնորհք ունի, որ կարացել ա սենց բարձունքների հասնի։ Չէ, դժգոհ չեմ, ես դժգոհ եմ, թե դու ինձ ձևով ես ես ամենի չարում, հասկանում ես տարբերությունը։ Ես մտածում էի, որ Նազենից հետո դու քո համար հետևություն կանես, բայց չէ, քեզ ինչ որ նոր բաներ են պետք ինձ ապացուցելու համար։ Ես ոչ մեկին ոչ մի բան չունեմ ապացուցելու։ Քո խոսքերը գործերի թե չի բռնում, Վարուշ։ Մալխաս, դու հիմա հոգնած ես, հանգստացի, հետո կխոսանք։ Դու ինձ մի հանգստացու, այն ճանապարհը, որ դու հիմա անցնում ես, ես 10 տարի առաջ եմ անցել, բայց ես այն ժամանակ քո պես չէի պահում ինձ։ Ու ես ո՞նց եմ ինձ պահում։ Ամբողջ քաղաքը ձեզանից յախա է թափ տալի, թե մտածում ես, որ ես բերդում եմ ունդեղ ոչ մի բանից տեղակ չեմ լինի։ Երբ լսեցի, որ դու կապնվել էր այդ Վարդանի տղու հետ, մի պահ չհավատացի։ Ես չեմ հասկանում, ի՞նչն ա ձեզ իրար հետ կապում, դու ի՞նչ գործ ունես այդ նարկոշի հետ, այդ քայլող փորչան կա, Վարուշ։ Մալխաս, ես չգիտեմ, թե քեզ ով ինչ ասել իմ մասին, բայց ես ոչ մեկի հետ ոչ մի լուրջ պրոբլեմ չունեմ, ու մենք օֆիսի աշխատող չենք, որ գործը նենց անենք, որ ոչ մեկին չնեղացնենք, ու դու դա ինձանից լավ պետք ա որ իմանաս։ Հա, ես գիտեմ, բայց խոսքը դրա մասին չի, Վարուշ, դու ունել ամեն ինչ, որ գլուխդ խախանդ ապրեր։ Չէ, քեզ էդի հերիք չի, ընգնես են Գևորգ գորի խելքին, ուզում եք սաղ քաղաքը ձեզանով անեք, արա։ Մալխաս, ձեզ փակելուց հետո նոր ուժ էր պետք էդ բաց տեղը լրացնել, հովը լրիվ յաներ տվել գործերից, Գոգորն ու Գարիկն էլ առանձնապես ակտիվություն չէին դրսևորում, բայց Գորին տվեցին էդ հնարավորությունը, որ ինքը իրան դրսևորի, ու մենք նստեցինք խելք-խելքի տվեցինք, մտածեցինք, որ եթե մենք չանենք, ուրիշն ա գալու մեր տեղը նստի, ու հավատա, որ մենք այսօր այնքան ուժ ունենք, որ ոչ մեկ դուխ չի անի մեր դեմ դուրս գալ։ Ժամանակին ես էլ էի ձեր նման մտածում, բայց գոնե ովով, դու քո մաշկի վրա պետք ազգացած լիներ այն գինը, որի համար ես վճարեցի, իմ ավելորդ ինքնավստահության համար, Վարուշ։ Սկզբից դու, հետո Նազենին։ Կարոն ինչ է ուշան, մարա։ Ես քեզ ասում եմ, չէ զենքս վեկալ եմ, Կարո ախպեր, չթողեցիր, դրին վրեքներով սանցան էդ ուրոդները, չգիտեմ թե ինչի վրա էր լույսը դրել, հնեց մտածում էր, որ Գևորգը քեզ տեսավ, չոքելու ա դեմը ներողություն խնդրի, հա։ Թե մի անգամ էլ էդ ապուշ բերանդ վացեցիր, կվեկանամ ու կխեղտեմ քեզ։ Է խեղտի ախպեր, պրոբլեմ չկա, բայց ինձ խեղտելով մեր պրոբլեմները չեն վերանա։ Համար խասա։ Կարո՞ղ գալիս ես արի, թե չէ ասա անկապ քեզ չսպասեմ, հա։ Հներես Մալխաս ջան, բայց ես հիմա չեմ կարա քո մոտ գամ։ Դու մնա հետո։ Ո՞վ բան չի եղել, Կարո՞ղ։ Դե քեզ նոր են բաց թողել, չեմ ուզում պրոբլեմների մասին խոսամ, մնա հետո կխոսամ։ Գլխիս լոլո մի կարտա, հա, ասա տենամ ինչ ա եղել։ Եթե հրախոսա են խոսակցություն չի։ Դե կարա սարի Թաթուլի օբյեկտ, հիմա երեմն էլ ա գալու, կխոսամ։ Դու գիտես Թաթուլի օբյեկտի տեղը։ Հա գիտեմ։ Կես ժամից ես ստեղ եմ, Կարո, վերկաս գնացիք։ Կաչ ալեք Թաթուլ։
Ես ի՞նչ ձև արա, բերեք նա ցեղան գցեք։ Չէ, ոչ մի բան պետք չգնա։ Ինչ ես կանել երեսիս նայում, գնա։ Սրա համար դուք պատասխան եք տալու գոր։ Օրս արեմ Գևորիկին, ես ինքս իմ ձեռներով եմ պարկացնելու։ Գևորիկին որ պարկացիր, քեզ էլ կողն եմ պարկացնելու։ Այդ էլ ես եմ քեզ ասում։ Չէ, հասկացանք, այ ախպեր։ Ես ի՞նչ ձև էր։ Դուք բավարար ես ի՞նչ ձև եք բռնել։ Կարող եք գիտեք ձեր ճորտն ենք։ Ամբերի տատուր։ Գոր։ Էն ինչ որ ստեղ տեղի ունեցավ մեզ հետ։ Ան հետևանք չի մնալու։ Ու դու այդ շատ լավ գիտես։ Կարո՞ւմ ինչ եք շարունակես, խնդրում եմ հաշվի առնես, որ Գևորը իմ ընկերն է։ Ու իրա հասցեին ցանկացած անհարգալից խոսքին ես եմ պատասխան տալու։ Իսկ Գևորի արածը մեր նկատմամբ հարգալից էր։ Ինչ որ քո արածին կպատասխանեմ, ես ուզում եմ մանրամասն իմանամ, թե ես բազարը ինչից ասկսվել։ Դե բազար չկա, ախպեր, պրոստը քո ընկերը։ Արարա ամպերի ասի։ Բայց ինչ եմ անում, կարո՞ւ ախպեր, չխոսա։ Չէ, մի խոսա։ Գոր, ես քո հանդեպ ոչ մի բան չունեմ, բայց ոնց որ դու ասացիր Գևորգը քո ընկերն է, ու դու որոշ շարումով պատասխանատու ես իր արարքների համար, մենք ես հիմա ոչինչ չենք ասում, գնա, ընկերոջդ հետ նստեք, խելք խելքի տվեք, մտածեք թե ոնց եք դուրս գալու ես իրավիճակի տակից։ Ենք էլ մեր հերթին կմտածենք։ Մի բան հաստատա, որ սա անպատասխան չի մնա, դրանում կասկած չկա։ Ես քեզ հասկացա, կարո՞ւմ, մենք կորոշենք այդ որոշման մասին քեզ տեղերում։ Սրանի զուրկ ասլի, կարո ախպեր, պտի բրնենք մի լավ հավեսով ծեցենք, հետո ասենք դեգենը։ Գորին ինչի համար ծեցենք, թատուր, նրա համար, որ ժամանակի նասավ ու չթողեց, որ մեզ ծեցելով սպանեն։ Չէ ախպեր, նրա համար, որ իր անգերը իրան բեսպրիձերշիկի նման է պահում։ Սուս մնա ու այդ թեմայով էլ չխոսես, հիմա տղեկը կգան, կորոշենք թե ինչ ենք անելու։ Ոնց կասես ախպեր։ Կարո՞ւ ախպեր, չասեմ, բերեմ երկու բաժակ բան խմենք, ես նապրագիս դուս գանք։ Չէ, հիմա ոչ ուտելու, ոչ էլ խմելու հավես ունեմ։